Հարազատներս, ողջույն բոլորին։ Ուրեմն սիրով տեղեկացնում եմ, որ կազմակերպել ենք եռօրյա ռեթրիթ, նվիրված գիտակցության և կյանքի որակների բարելավմանը, որը տեղի կունենա 2026 թվականի հուլիսի 10-ին, 11-ին և 12-ին Ստեփանավան քաղաքում։ Ռեթրիթը անցկացնելու եմ ես և իմ շատ լավ ընկեր Մարգարիտան, հոգեբան, ով ունի շատ մեծ փորձ մարդկանց հետ աշխատանքի, ով ունի շատ մեծ ճանապարհ անցած այս ամեն ինչի մեջ, ում հետ ես ևս ունեմ շատ մեծ ճանապարհ անցած ևս այս ամեն ինչի մեջ։ Կարելի է ասել, Մարգարիտան այն էությունն է, ում հետ համատեղ ուժերով մենք կարացել ենք և աշխատել ինքներս մեր հետ, կարացել ենք աշխատենք և ուրիշների հետ, և այդ ամեն ինչի, այսպես ասված, ձեռք բերած գիտակցությունը և իմացությունները հիմա արդեն հարկ ենք համարում օգտագործել, այսպես ասած, մեր կազմակերպած եռօրյա ռեթրիթի շրջանակներում։ Հարազատներս, ուրեմն ծրագիրը լինելու է բացառապես նվիրված մարդկային գիտակցական և ներքին իմացությունների, որպես ծրագիր բարելավմանը և որպես բլոկեր բացահայտմանը։ Բացահայտելու ենք ձեր մանկական բոլոր տրավմաները, բոլորը մի քիչ չակերտների մեջ եմ ասում, գոնե կարևոր բոլորը, բոլոր կարևորները, բոլոր այն կարևորները, որոնք որ խանգարում են ձեր կյանքը դարձնել ավելի լավը։ Աշխատելու ենք և հոգեբանորեն, և հոգեսոմատիկորեն, և փիլիսոփայորեն։ Այսինքն, այն ամեն ինչը, ինչի մեջ որ ես հիմա ապրում եմ, այն ամեն ինչը, ինչով որ ես հիմա զբաղվում եմ, դրա մեծ մասը կազմում է փիլիսոփայական գիտելիքներ, որոնցով որ ես ապրում եմ իմ կյանքի յուրաքանչյուր վայրկյանը։ Հարազատներս, ռեթրիթը անցկացվելու է Ստեփանավան քաղաքի անտառոտ հատվածում, շատ շքեղ հյուրանոցում, որտեղ կան ձեր հանգստի կոմունալ բոլոր պայմանները, բոլոր։ Հյուրանոցային համալիրը շատ հետաքրքիր և շատ գեղեցիկ կառուցվածք ունի, ինչը օգնելու է ձեզ այդ 3 օրը անցկացնել չակերտավոր դրախտում։ Հարազատներս, ուրեմն, ծրագրի մեջ մտնում է երեք անգամյա սնունդ, բայց միս չենք օգտագործելու, քիմիական ոչ մի բաղադրություն ունեցող հյութեր, ուտելիքներ չենք օգտագործելու, սնվելու ենք բացառապես բնության տվածով, սնվելու ենք բացառապես բնական միջոցներով, այսինքն ուտելու ենք մրգեր, բանջարեղեններ, բանջարեղենային տապականեր և այլն։ Այսպես, հարազատներս, ուրեմն, գումարի մեջ մտնում է նաև Երևանից ձեզ բոլորիդ ամսի 10-ի առավոտը Ստեփանավան տանելը և Ստեփանավանից նաև հետ բերելը։ Հնարավորության դեպքում, եթե կա հնարավորություն, որ չգաք ձեր անձնական մեքենայով, այլ գնանք բոլորս միասին, ոնց որ սկզբից հենց մեկ դառած, շատ լավ կլինի և շատ հաճելի, որպեսզի ամբողջովին կտրվեք ձեր առօրյա հոգսերից։ Հարազատներս, ռեթրիթի ծրագրին ավելի մանրամասն տեղեկությունների համար կարող եք անցնել Տելեգրամյան խմբի իմ տեղադրած հղումով, հոլովակի ներքևում։ Այնտեղ կտեսնեք և ծրագիրը, այնտեղ կտեսնեք և սննդակարգը, այնտեղ կտեսնեք և գումարի մանրամասները, և ժամը, և վայրը, որտեղից ենք մեկնելու։ Սիրելիներս, ամենաառաջին բանը, որ խնդրում եմ, լինել պունկտուալ, լինել պատասխանատու, քանի որ մեր ռեթրիթի մասնակիցների քանակը շատ խիստ սահմանափակ է։ Հյուրանոցը տեղավորում է ընդամենը 25 հոգի, որպեսզի խնդիրներ հետագայում չառաջանան, եղեք պատասխանատու և պունկտուալ, հարազատներս։ Այսպիսի մի դիտարկում ևս անեմ, հարազատներս, եթե մասնակցել ցանկացողների թիվը կանցնի 30-ը, ըստ երևույթի մենք ռեթրիթը կանցկացնենք երկու էտապով, երկու այսինքն ըստ մասնակիցների թվի կբաժանենք երկու մասով, երկու մասի։ Հարազատներս, այսքանը, մեծ սիրով սպասում ենք բոլորիդ մեր ռետրիտին։ Միակ բանը, որ հիմա ես ձեզ խոստանում եմ, միակ բանը, հարազատներս, որ ես ձեզ խոստանում եմ, դա այն է, որ դուք Ստեփանավանից հետ եք գալու ամբողջովին ուրիշ գիտակցության կրող։ Իսկ ինչպիսի դրախտային հաճույքներ եւ վայելքներ են մեզ այնտեղ սպասում, կտեսնեք ինքներդ։ Սիրում եմ բոլորիդ, մնացեք խաղաղությամբ։ Frozen in time. Frozen in time. Crystal trees whisper your name. Frozen flowers dance in the flame. Snow falls soft on my skin. In this moment we begin again. Time stands still, the world fades away. Only your light, only this day. We're frozen in time. Just you and I. Under the ice. Under the sky. Every heartbeat caught in the cold. A love that never grows old. Frozen in time. Frozen in time. Your touch is the only warmth I find. Ice crystals glow where we stand. Your hand in mine across the land. The forest holds us in its spell. In your eyes, heaven and hell. No tomorrow, no yesterday. Only forever in this silver haze. We're frozen in time, just you and I. Under the ice, under the sky. Every heartbeat caught in the cold. A love that never grows old. Frozen in time. Frozen in time. Your touch is the only warmth I find. Let the winter take us deep. Let this moment never sleep. Stay with me. Stay with me.